Բարև ձեզ, բավական արագ ինտերնետ ունեցողներ, Սիվիլնետի եթերում է News Hub-ը, Hub, որը կարելի է ընդունել ուտելուց առաջ, ուտելուց հետո և հենց ուտելու ժամանակ, մենակ թե ստեղնաշարի վրա փշրանք չթափեք։ Շարունակվում է ընդդիմության շուրջ շաբաթյա հանրահավաքը ազատության հրապարակում։ Ընդդիմությունը ազանգում է երկրի վատթարացող սոցիալական իրավիճակի մասին, կեղծված ընտրությունների, մենաշնորի և արտագաղթի մասին։ Հիմա տեսնենք, թե ինչ է լսում իշխանությունը։ Հումոր է տանում գրազողները, ես անմիջապես արդեն ուզում եմ դառնալ Պատասխանեցի Կարևոր Բաժանի կարծիքը։ Անհարմար է մեր երկրի ու մեր պետության համար, որ մեր ժողովրդին հավաքեն արդեն զուգահեռ պահանջումը։ Այո, ՀՀԿ խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը միայն իրեն բնորոշ քաղաքական մտքի թռիչքով հավասարեցրեց քաղաքական օպոնենտների պահանջները գարշոկ պահանջելուն։ Ես այս ասուլիսը կանվանայի կարմիր PR, կարմիր, որովհետև այն դիտելուց հետո կարմերում ես։ Իշխանության ոչ մի օղակ այս հարցը չի կարողանում լուծել։ Ես հիմա, որպես Սերժ Սարգսյանի հին ընկեր, որի հետ 10 տարվա ճանապարհ եմ անցել, սկսած 88 թվականից մինչև 98 թվականը, որից հետո նրան չեմ հանդիպել, և այն 10 տարվա ընթացքում էլ ու դրանից հետո էլ, երբեք նրան անձնական խնդրանքով չեմ դիմել, բացի հեռանալու խնդրանքից։ Հիմա դիմում եմ, Սերժ, խնդրում եմ, բաց զուգարանները։ Սերժ, ապացուցիր այս ժողովրդին, որ գոնե մեկ հարց դու կարող ես լուծել։ Ամոթ է, մենք խայտառակվում ենք ամբողջ աշխարհի առջև։ Շնորհակալություն։ Առաջին նախագահի ստենդափ կոմեդին, ինչպես տեսնում եք, հոյակապ ընդունվեց մտահոգությունը կիսող ցուցարարների կողմից, և իսկապես համաձայն են, որ մենք խայտառակ ենք լինում ամբողջ աշխարհով։ Այսինքն պայքարում են, որ մենք իրենց զուգարանն ենք, հաշտից ավելի է։ Ես կարող եմ վարմել ասել, որ նաև նախաճաշտել է։ Չէ, ինձ թվում է, ընդդիմությունը պարզապես ուզում է, որ կաֆեատերերի և զուգարանատերերի վրա ճնշում չգործադրվի, որտեվ եթե ես լինեի զուգարանատեր, ավելի շուտ ես մի հատ ունեմ, եթե ես լինեի հանրային զուգարանատեր, ապա ընդդիմության շուրջ շաբաթյա ցույցը իմ համար գիտեք ինչ տիպի իրադարձություն կլներ, պատկերացեք, որ միաժամանակ նշում եք նոր տարին ծննդյան օրը Կլոնդայքում Ռուսաստանի Միս Բիկինի 2011 հավաքականի հետ, իսկ եթե իսկ իրանք վերցնում են ու կամավոր փակում են, հա? Լավ, թողնենք գարշոկները մի կողմ, երկխոսությունից ինչ կա։ Մենք խաղալիք չենք, իսկ երկխոսությունն է ստերության, այսօր, որ ես մասնակցում եմ հարցազրույցին, դուք եք հարց եք տալիս, եւ ասում եք երեքը բերում է, այսպես ասում, սա էլ է երկխոսություն։ Երկխոսությունը այն է, երբ երկու մարդ խոսում են միմյանց հետ, իսկ երբ մեկը վազում է մյուսին ասում է նա ասեց այս բանը, հետո նա փոխանցում է լրագրողին, լրագրողը որ ուրիշ բան ասում գնում է որ նրան ասի, դա մեր Բաքում կոչվում էր փչացած հեռախոս։ Լավ, միջև մենք ուշք ենք գալիս այս ասուլիսից, ասուլիս տվեց Հայաստանի ամենաստիլնի պատգամավոր Տիգրան Արզականյանը։ Բայց նախքան Արզականյանի ասուլիսին անցնել, իմ գործընկեր Սերգեյը հատուկ ռեպորտաժ է պատրաստել ուղիղ ազատության հրապարակից ամենաակտուալ հարցով, լսենք։ Մերսի Նարեկ, մենք հիմա ազատության հրապարակում ենք, փորձենք պարզել վերջ ինչ պետք է լինի։ Վերջը ինչ է ալնելու։ Հաղթանակ ի՞նչ։ Այդքան պայքար չէր, չպետք է հաղթենք, բա ո՞նց կարող ենք։ Պետք է հաղթենք 100%-ով։ Եղա՞վ։ Բարեկամաբար խորհուրդ կդամ այցելել կողքի Պարարամյան պողոտա, ազգային ժողով, Պարարամյան 26, ամենայն դեպս ես են տեղը չի, որ ձեր հաղորդման համար նյութ վերցնեք ստեղից։ Կադագի հումորի համար ավելի պարարտ միջավայրներ կան, ստեղ մարդիկ լուրջ գործով են զբաղված։ Սա քաղաքական գործընթաց չի։ Այո։ Քաղաքականության վրա հումոր անել չի կարելի։ Ամենայն դեպս ոչ, ազատության հրապարակում ստեղ հասարակության սերուցքն է հավաքված, համոզված եմ ասում, սերուսն է հավաքված, որը մտահոգ է այն երգիծանքի համար, որի մեջ որ հայտնվել է մեր երգիրը իշխանավորների պատճառով։ Դրա համար երգիծանքի պարարտ նյութը, նորից ասեմ, Բաղրամյան պողոտայում։ Վերջը ձևավորվելու է
նորմալ քաղաքացի ես երկրում, վերջ չի տալնելու։ Դու ո՞նց ես կարծում։ Ինչպես ամուսինս։ Վերջ ինչ ալնելու։ Ես տեղյակ չեմ, ես նոր եմ, ուզում եմ ինձ էլ հետաքրքիր ինչ է կատարվում հանրապետությունում։ Վերջը շատ լավ ալինելու, վերջը կախված է բոլորիս համատեղ, միասնական եւ համերաշխ լինելուց։ Այն ինձ բարդ հարց է դա։ Չեմ կարող։ Ինձ ժողովուրդը այնքան հավատ չկա։ Վերջը ինչ ալնելու։ Վերջը լավ ալինելու։ Վստահաբար։ Մերսի։ Շնորհակալություն Սերգեյ։ Եթե կային որևէ կասկածներ նրա մասին, թե արդյոք մեր պատգամավորները ունեն բիզնեսներ, թե ոչ, Արզականցյանը ցրեց բոլոր կասկածները։ Կարող եք նշել, թե Հայաստանում կամ արտերկրում ինչ բիզնեսներ ունեք։ Ես ասեմ, Հայաստանում ես ունեմ հանքարդյունաբերության ոլորտում, ունեմ ոսկու հանք ունենք, բացի այդ ունեմ ես գինու կոնյակի գործարան Ուշականում, Աշտարակյան գինիները կոչվող 100% ակցիաները ես եմ, ունեմ տարբեր փոքր կազմակերպություններ, որոնք հիմա այն աշխատանքները չեն կատարում, չեմ ուզում արտահայտեմ։ Իսկ արտերկրում։ Արտերկրում ես Ֆրանսիայում ունեմ գինու կոնյակի գործարան, որի սեփականատերը ես եմ։ Այդքանը։ Էլ ինչ ասեմ, սեփականություն, բարձր որ այստեղ։ Իդեպ սահմանդրությունը դա արգելում է, բայց ոչինչ, ինչ ինքնենք մարդուկների հետևից, սահմանդրությունը զատո չի արգելում լինել համաշխարային աստղերի հարևան։ Հայտնի աստղերի հարևանությամբ է կա բնակում ճշտը։ Գիտեք ինչ կա։ Չէ, ճիշտ է, այդ խոսակցությունը է, թե ոչ։ Երևի։ Եթե կարելի անուններ նշեք, հա։ Չէ, ես եմ ուզում անուններ, որտեվ չէ, հստակեցումը ցնել համար։ Գիտեք ինչ կա։ Ջենիֆեր Լոպեսինը ճիշտ է։ Ինչ։ Ջենիֆեր Լոպեսի հարևանությամբ որ բնակվում։ Չէ, Ջենիֆեր Լոպեսի հարևանը չէ, բայց Մոնիկա Բելուչին իմ հարևանն է, Ջենի Ջոնի Հոլիդեյն իմ հարևանն է։ Հա, Մոնիկա Բելուչին, մեր աշկի առաջ մեծացած աղջիկա, իսկական լավ հարևանություն անել գիտի։ Որ ասենք հյուրեր են, չէ՞, ընդունում իրանց տան ապսեները չեն հերիքում, գալիս է վերցնում, իսկ վերադարձնելուց ապսեի վրա միշտ մի քանի հատ կոնֆետա դնում։ Շատ-շատ շնորհքով աղջիկա մեր Մոնիկան։ Սա փոքրիկ տրիբյուտ էր Բերնարդ Շոուին։ Իսկ մենք նաև փորձեցինք պարզել, թե ով է աստղային մյուս հարևանը, այդ Ջոնի Հոլիդեյը, բայց Վիկիպեդիան մի հատ ինչ-որ քիչ հայտնի դերասան բերեց, ով որ մահացել է 2 տարի առաջ։ Իսկ Armenia TV-ի լրագրող Գագիկ Շամշյանը շարունակում է իր սենսացիոն բացահայտումների շարքը։ Քանի որ ինձ ինֆորմացիա էր հասել, որ Վարդումյանների տանը տականքները ձեռք են բարձրացել հղի կնոջ վրա, ես էլ ոչ տարա, ոչ բերեցի, հարցրեցի։ Այդ տականքները նույնիսկ հաշվի չառան, որ դուք հղի վիճակում եք։ Ես հղի չեմ։ Հա, կներեք։ Չէ, չէ, ինքը պարզապես մի քիչ լիքոտ էր, ուրիշ բան չկա։ Տնտեսական նորություններ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը, ավելի հայտնի որպես ՏՄՊՊՀ նախագահ, պատմեց, որ հոյակապ օրենսդրական փոփոխություններ են ընդունվել այս տարի, ինչը մի պահ, ես շեշտում եմ, մի պահ հույս ներշնչեց, որ վերջապես մենք վերջ կտանք մենաշնորներին։ Մենք մեր օրենսդրությամբ չենք արգելում մենաշնորներ ունենալ, գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողներ ունենալ, այսինքն ընդհանրապես չի արգելվում մեր օրենսդրությամբ։ Մեր օրենսդրությամբ ուրեմն արգելվում է, թույլ չի տրվում չարաշահել գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտների կողմից չարաշահել իրենց դիրքը։ Ստացվում է, որ նորմալ է, որ մենակ մի օլիգարխ է ներմուծում մի ապրանքատեսակ։ Սա ինքնին չարաշահում բան չէ։ Այ եթե մի մարդը հանկարծ որոշի համը հանել ու թանկացնել ապրանքը, այն նոր չարաշահում կլինի։ Այդ է սուս փուս մենաշնորը պահեք էլի։ Ահոր վատ եւ մեկ լավ նորություն ստացանք Apple ընկերությունից։ Արդեն եւի բոլորը գիտեք, որ մահացել է մեր Դարի Դավինչին, Սթիվ Ջոբսը, առանցում չէր լինի օրինակ անհատական համակարգիչը, ու ես ինքս ինձ վերա ստանձնել եմ արդեն շատ վաղուց մի առաքելություն։ Ես ուզում եմ, որ յուրաքանչյուր հայ իմանա, որ մեր Դարի գլխավոր հանճարներից մեկը չէ, հայ չէր, բայց Ստիվի խորթ մայրը Կլարա Հակոբյանն էր, այսինքն հայ էր, ինչ զզվելի բառ է, չէ, խորթ մայր։ Էնպես որ արխային ջիջիլք ցեք, ում տեսնում եք արտասամանցի բան, բոլորին ասեք, որ Ստիվ Ջոբսի խորթ մայրը հայ էր, պորտները տեղը դնեք։ Իսկ լավ նորությունն էլ այն էր, որ թողարկվեց iPhone 4S-ը, սակայն մեր հայ ֆիքստուլները բավականին սառը ընդունեցին նոր հեռախոսը։
կամ խելախոսը, ինչպես պնդում են որոշ լեզվաբաններ։ Բայց նա նաև որ տեսքից iPhone 4S-ը նույն iPhone 4-ն է անցած տարվա, այսինքն ո՞նց են ֆիքստուլները թիթիզանալու ուրիշների մոտ պարզ չէ։ Դրա համար ես պատենտավորեցի ահա այս աքսեսուարը iPhone 4S-ի համար։ Եթե կան ներդրողներ, կապնուվեք ինձ հետ, միասին լիքը փող աշխատենք։ Իսկ մեր այսօրվա հյուրն է Հայաստանի մատուցողների ասոցիացիայի նախագահ, ավակ մատուցող Անաստաս Պոֆիգյանցը։ Բարև ձեզ, Անաստաս։ Չէ, լուրջ Անաստաս։ Լավ, եթե դժվար չի, մի քիչ ավելի կորեկտ, հա, պարոն Պոֆիգյանց, ընդհանրապես մի քիչ ուղիղ նստի ու նորմալ պատվերը տարա, սաղորը չստեղ չես նստելու սեղանի շուրջ։ Ես կներես, ուղղակի մի պահ ինձ զգացի գործի տերը սպասարկելիս։ Այս դրա մասին ենք այսօր ուզում խոսենք։ Ինչ են հայ մատուցողները այդքան կոպիի տան բարեհամբյուր։ Չեք հասկանում, որ ձեր բարեհամբյուր լինելուց ձեր թեյավճարի չափսը ուղղակի այդ թեյավճարը կարաս Նարեկ ջան, ասեմ, որ սպասարկող հաճախորդներին կոպտելը դա տարօրինակ ավանդույթ է, որը նույնիսկ մենք մատուցողներս չենք հասկանում, բայց դա ավանդույթ է, պապենական ավանդույթ է։ Հիմա ու չենք փոխի։ Ընդհանրապես ինչ որ բան փոխելը դա ոչ հայեցի է։ Դրա համար պետք է ուղղակի առաջնանենք մեր ավանդական այդ կոպտելը ու ընդհանրապես հոդոք չունենք, ասացի, հոդոք չկա։ Հանգստացեք, հանգստացեք։ Մի հատ հարց, որը ինձ էր միշտ հետաքրքրում, ինչի հայ մատուցողները երբեք պատվերը չեն գրանցում։ Դե Նարեկ ջան, պատվեր գրանցելը ակնհայտ դեբիլության նշան է։ Ոնց կարա հայ մատուցողը գրանցի։ Պատվեր խառնելը դեբիլության նշան չի։ Չէ, պատվեր խառնելը դա չափազանց գերծանրաբեռնված լինելու նշան է, այսինքն դա ընդունելի բան է։ Անաստաս, իսկ ինչ է նշանակում ավակ մատուցող, այսինքն դու ավելի կարևոր մարդկանց ես սպասարկում։ Ես ընդհանրապես չեմ սպասարկում, ես ավակ մատուցող եմ, սպասարկում են սովորական մատուցողները, նրանց պարտականությունը վատ սպասարկել։ Իսկ ես ուղղակի քայլում եմ սեղանների մոտով ու փչացնում եմ մարդկանց տրամադրությունը։ Իսկ եթե ավելի կոնկրետ։ Դե մի հաճախորդի վրա թարս կնայեմ, յուսին կկմճտեմ, եթե հաճախորդը ակնոցներ ա գրում, կասեմ աչկարիկ կամ տես մի բան, եթե մի քիչ տմբլիկա կասեմ պոնչ, ու տես ամ մեկին անհատական մոտեցում ցուցաբերելով փորձում ենք մարդկանց ինչ-որ, հա, երևի ճպլոները, հա, իհարկե, իրանց այդ անհատական մոտեցում ու դրա համար քեզ փող են տալիս։ Չէ, չէ, ես ավակ մատուցող եմ, ես ապահոված մարդ եմ, ինձ գումար չի տալիս, սա հոբի է ինձ համար։ Պարզապես մարդկանց տրամադրությունը փչացնելը ու վատ սպասարկում ապահովել է Երևանի կաֆեներում։ Լավ, բայց արդյոք հայ մատուցողները չեն ուզում փող աշխատել, այդ կարևոր հարցադրում այս համար։ Չեք ուզում ավելի լավ սպասարկեք, ավելի շատ թիավճար ստանաք։ Օրինակ Եվրոպայում մատուցողները այդ եվրոպաներով հերիքա մեզ վախացնեք, էլի։ Ես գիտես ինչ, մեր եվրոպաների 2 կոպեկի խաթր մենք պատրաստ ենք մեր ազգայինը մոռանանք։ Եթե չլինի մունաթը ու հաճախորդին կոպտելը, այդ կշնորհակի մենք կորցնում ենք Երևանի համն ու հոտը կաֆեների։ Դրա համար եթե լավ սպասարկում եք ուզում, գնացեք Հոլանդիաներ, իսկ մեր մոտ պետք է մեր ազգայինը քաշեք, մի քիչ էլ մունատ քաշեք։ Այսինքն մոտ ապագայում չսպասենք, որ Երևանում սպասարկման մակարդակը կբարձրանա։ Շատ անկապ կլիենտ դուրս է կարապել։ Մի օր արի մեր օբյեկտ Կինո Մոսկվայի ջազվե, քեզ ցույց տանք քո տիպի կլիենտների համար ոնց ենք նախատեսել սպասարկումը։ Չէ, չէ, շնորհակալություն, երևի հրաժարվում, բայց հրավերի համար շնորհակալություն։ Այսքանն էր մեր այսօրվա վեբիզոդը եւ վիդեոբոցի համար ձեզ թողնում եմ տարվա ամենակարմիր կատակի հետ, թե ինչու կարմիր արդեն բացատրել է։ А может тебе пилоты понравились, скажи честно? Да, особенно вот там, да? с бородой. Вот, он возбуждает тебя? Oh, that sharp babe has such teeth, dear.